Ավելի քան 12 ժամ հարցաքննությունից հետո Գագիկ Ծառուկյանին տեղափոխել են Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի նկատմամբ նոր հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Փաստաբանի խոսքով դեռ չի ավարտվել առերեսման փուլը։ Այս անգամ երկու առերեսում է եղել, երկու իրանցի եղբայրների հետ։ Դատարանը վերացրել է Ուժեղ Հայաստանի ցուցակով ընտրված պատգամավոր Հայկ Սուքիասյանի խափանման միջոցնային կալանքը։ Նա դատարանի դահլիճից ազատ է արձակվել։ Նախկինում կիրառված 10 միլիոն դրամ գրավը եւ բացակայելու արգելքը պահպանվել են։ Սուքիասյանին բարեգործության արգելքը խախտելու մեղադրանք է ներկայացվել, որը նա չի ընդունում։ Ուժեղ Հայաստան դաշինքի պատգամավոր Դավիթ Ղազինյանի խափանման միջոց կալանքը վերացվել է։ Նրա նկատմամբ չի կիրառվել ոչ գրավ, ոչ բացակայության արգելք։ Դատարանի դահլիճից ազատ արձակվելուց հետո Ղազինյանը լրագրողների զրույցում անդրադարձել է իրեն առաջադրված մեղադրանքներին եւ ստեղծված քաղաքական իրավիճակին։ Շատ ցավում եմ, որ ես պետքա պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելով դուրս գայի։ Իրականում ցավում եմ, որովհետեւ նախ պետքա դա չլիներ, որ պատգամավոր դառնալով էլ դուրս գայինք։ Ղազինյանը անդրադարձել է նաև գործով իրականացվող քննությանը եւ առերեսումներին, շեշտելով, որ որևէ հիմնավոր ապացույց պարզապես չկա։ Ստամբուլում ավտոբուսի մասնակցությամբ տեղի ունեցած վթարի հետևանքով տուժել է 30 մարդ, որոնց թվում կան երեխաներ։ Ըստ ԶԼՄ-ների վարորդը ճանապարհին կորցրել է ղեկի կառավարումը, բախվել ավտոմեքենայի, այնուհետև ճանապարհային ցուցանակի սյանը։ Եկատերինբուրգում ուկրաինական ԱԹՍ-ի հարձակումից հետո հրդեհ է բռնկվել Վայլբերիսի մոտ գտնվող ավտոկայանատեղիում։ Ընկերությունը տարհանել է լոգիստիկ կենտրոնի անձնակազմին։ Աշխատանքներն այս պահին կասեցվել են։ Մարզպետ Դենիս Պասլերի տվյալներով տնտեսության եւ ենթակառուցվածքների օբյեկտները չեն վնասվել։ Մարդիկ անվտանգ տարհանվել են, տուժածներ չկան։ Լոգիստիկ համալիրը չի վնասվել։ Ընկերությունից հայտնել են, որ պահեստային գործունեությունը ժամանակավորապես դադարեցվել է։ Շուտով սպասվում է բնականոն գործունեության վերսկսում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ հակամարտության կարգավորման համար պատրաստ է լսել Իրանի ներկայացուցիչներին։ Թրամփը կարծում է, որ Իրանի իշխանությունները ցանկանում են գործարք կնքել, բայց իբր դեռ պատրաստ չեն դրան։ Միևնույն ժամանակ Bloomberg-ը գրել է, որ Թրամփը վրդովված է այն պատճառով, որ պատերազմը բռնկվում է նոր ուժով եւ դրա վերջը չի երևում։ Հակամարտությունը, որը նրա թիմի կանխատեսումներով պետք է ավարտվեր մի քանի օրվա ընթացքում, ձգձգվում է արդեն 5 ամիս։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը չի հավատում Ռուսաստանի եւ Չինաստանի հավաստիացումներին, թե չեն աջակցում Իրանին ԱՄՆ-ի հետ հակամարտությունում։ Մի քանի ժամ առաջ ամերիկացի առաջնորդը Truth Social-ի իր էջում գրել էր. Պուտինն ու Սի Ցզինփինն անձամբ են ասել, որ զենքի հարցում Թեհրանին չեն օգնում։ Թրամփը նաև հայտարարել է, որ ԱՄՆ-ն զենք չի փոխանցում Կիևին, ուստի Պուտինը եւ Սի Ցզինփինը իրեն խոստացել են զենք չվաճառել Իրանին։ Մեջբերում Պուտինը հասկանում է, որ ես զենք չեմ վաճառում ոչ թե Ուկրաինային, այլ ՆԱՏՕ-ի երկրներին։ Նրանք վճարում են ամբողջ գինը եւ ես պատկերացում չունեմ, թե ինչպես է այդ զենքը բաշխվում։ Մեջբերման ավարտը։ Սաուդյան Արաբիայի ռազմաօդային ուժերը 5 ավիաարված են հասցրել Եմենի արևմուտքում գտնվող Հոդեյդայի նավահանգստին։ Ավելի վաղ Եմենի հութիները հրթիռներով ու ԱԹՍ-ներով հարձակվել էին Սաուդյան Արաբիայի 2 լցանավերի վրա։ Ի պատասխան սաուդցիների հարձակման եմենյան զինված ուժերը հարված են հասցրել Սաուդյան Արաբիայի ռազմավարական օբյեկտներին Ջիզանում։ Հրդեհը բռնկվել ամենամեծ նավթավերամշակման գործարանում։ Կադրերում երևում է, թե ինչպես են ծխի հսկայական ամպեր բարձրանում Արամկո նավթավերամշակման գործարանի վրայով։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները զենք չի փոխանցում Կիևին, միաժամանակ նշելով, որ Ռուսաստանի եւ Չինաստանի ղեկավարներն իրեն խոստացել են զենք չվաճառել Իրանին։ Պուտինը հասկանում է, որ ես զենք եմ վաճառում ոչ թե Ուկրաինային, այլ ՆԱՏՕ-ի երկրներին։ Նրանք վաճառում են ամբողջ գինը եւ ես պատկերացում չունեմ, թե ինչպես է այդ զենքը բաշխվում, գրել է ամերիկացի առաջնորդը սոցիալական ցանցում, ընդգծելով, որ Իրանը զենք չի ստանում Մոսկվայից կամ Պեկինից։ Զուգահեռաբար Իրանի ռազմական հրամանատարությունը խիստ զգուշացրել է Վաշինգտոնին։ Իրանի զինված ուժերի Խաթամ Ալ-Անբիա կենտրոնական շտաբի պետ Ալի Աբդոլլահին հայտարարել է. այս պահից սկսած մենք դա համարում ենք մարտադաշտում վերջնական եւ պաշտոնապես հայտարարված օրենք։ Իրանի Իսլամական Հանրապետության յուրաքանչյուր նահատակված քաղաքացու դիմաց կսպանվի 1 ամերիկացի զինծառայող։
Երկու օրում երկրորդ մասշտաբային հոսանքազրկումն է եղել Վրաստանում։ Հուլիսի 24-ի գիշերն առանց լույսի է մնացել ամբողջ երկիրը։ Թբիլիսիի որոշ շրջաններում ջրամատակարարման խնդիրներ են առաջացել պոմպակայանի էլեկտրազրկման պատճառով։ Այս պահին հարևան երկրում էլեկտրամատակարարումն ամբողջությամբ վերականգնվել է։ Երկրի պետական էլեկտրացանցի տվյալներով աշխատանքներ են տարվում անջատման ջրգրիտ պատճառը պարզելու համար։ Որպես պատճառ դիտարկվում է անսարքությունը Էնգուրի հիդրոէլեկտրակայանում, որը գտնվում է երկու երկրների՝ Վրաստանի ու Աբխազիայի սահմանին։ Նրանք կիսում են էլեկտրաէներգիան 60% և 40% հարաբերակցությամբ։